Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, մենք մի քանի վարկյան սպասենք մեր ուղիղ եթերի մեկնարկին, մեր վերահեռարձակողների խնդրանքով։ Այս պահին մեր Facebook-յան ուղիղ եթերից բացի, ուղիղ եթերով վերահեռարձակումը իրականացնում 168.am լրատվական կայքը, Եվ ես վերստին շնորհակալությամբ ուզում եմ վկայակոչել բոլոր այն լրատվամիջոցներին, ովքեր հետագայում իրենց YouTube-յան ալիքներում վերահեռարձակում են այս թեմատիկ զրույցները, դրանք հասանելի դարձնելով ավելի մեծ թվով մարդկանց։ Այսօրվա թեմատիկ զրույցը ես վերնագրել եմ data gaz-ը, և այն վերաբերում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին Աննա Վարդապետյանին և նրա գործունեությանը։ Իհարկե ես պլանավորել էի, որ ին թեմատիկ զրույցների շարքում մի օր պետքա անպայմանորեն անդրադառնամ և վերլուծեմ նրա կերպարն ու գործունեությունը և այն վտանգները, որոնք մեր պետության առջև կանգնած են հանցախմբի այս թևի ներկայացուցիչների և նրանց գործունեության կողմից։ Բայց Աննա Վարդապետյանը որոշեց առաջ գցել իր հերթը թեմատիկ զրույցների շարքում 2023 թվականի հունիսի 9-ին զինված ուժերի երկրորդ բանակային զորամիավորում կատարած իր այցելությամբ զինվորական համազգեստով Էռատո ոճով բարեհոգեբանական աջակցության սեփական սեանսը կազմակերպելու և ֆոտոսեսիա իրականացնելու համար։ Սա հերթական խայտառակությունն է, երբ որ փորձում են այդ կանայք բանակը դարձնել ծաղրի առարկա։ Ինչ գործ ունի դատախազը բանակային զորամիավորումում։ Ինչ գործ ունի դատախազը այցելի հրամանատարաշտաբային կետ կամ հրամանատարի աշխատասենյակ և ծանոթանա ռազմական գաղտնիք հանդիսացող, իր լիազորությունների հետ ոչ մի առնչություն չունեցող քարտեզների, ռազմական փաստաթղթերի տեղեկատվության, ինչի պիտի բանակային կորպուսի հրամանատարը գլխավոր դատախազին զեկույցներ ներկայացնի իր ծառայության մասին։ Սա խայտառակություն է, խայտառակություն է, որը ունի շարունակություն այն գործընթացի, որը սկիզբ դրել դերևս Աննա Հակոբյանը վարչապետի տիկինը։ Ես հիմա այս առիթը պետք է օգտագործեմ հիշեցնելու, որ մինչև 44-օրյա պատերազմը Աննա Հակոբյանը զինվորական համազգեստով, ինչպես իր ամուսնու հետ միասին նրան ուղեկցելով, այնպես էլ առանց վարչապետի բազմիցս այցելել է առաջնագիծ և սահմանային զորամասեր, որևէ բացատրություն չկա նրա այդ գործողությունների և գործունեության համար։ Պատերազմից մի քանի օր առաջ, 2020 թվականի օգոստոսի վերջին սեպտեմբերի սկզբին, Աննա Հակոբյանը կասկածելի խմբով մի կանանց հետ մի քանի օր շարունակ Արցախի պաշտպանության բանակի զորամասերից մեկում անցել է ինչ-որ ռազմական պատրաստություն, թե ինչ նպատակով, ինչի համար։ Այնուհետև պատերազմի թոհու բոհում են ամենաբարձ ժամանակաշրջանում, երբ որ արդեն զոհվում էին հազարավոր երիտասարդներ, Եվ արդեն ակնհայտ էր հայկական զինված ուժերի պարտության տանելու նրա ամուսնու ծրագրերն ու մտադրությունը, նա ծաղրի վերածում ամբողջ պատերազմը ստեղծելով այդ խեղկատակություն կոչվող Էռատո կանանց կամավորական ջոկատը։ Այնուհետև կանանց աղջիկների վերջի շրջանում անցած տարվա աշնանն էր, կարծեմ, նոյեմբեր ամսին, թե հոկտեմբեր ամսին, կազմակերպում է կանանց կրակային պատրաստություն սկզբից Երևանի, այնուհետև պիտի ծրագիր իրականացվեր մարզերի համար, ոչ մի լուրջ տրվեց մարզերում իրականացման համար, բայց Երևանում երկու հերթափոխով ինչ-որ դերատի կանայք աղջիկներ գնում են Մարշալ Բաղրամյանի անվան հրաձգարան և այնտեղ հրաձգության վարժակ են ասում, և դրան այն աստիճան կարևորություն է տրվում այդ պիկնիկին, որ դրան անձամբ մասնակցում է և առաջին հավաքի մասնակցում է պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը և զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանը։
Քան կարևոր միջոցառումա էլի, մի քանի 25 տարեկան աղջիկ գնացել են 10 փամփուշտից աջինոշնիկ կրակեն զբանում, զորա հրաձգարանում։ Վերջերս են ընդունել կառավարության որոշում եւ փոփոխություն են կատարում զինվորական ծառայության մասին օրենքում, կանանց զինվորական ծառայության մեջ ներգրավելու համար, այսպես կոչված կամավոր պարտադիր սկզբունքով։ Հանրային հերոստանգերությունը սկսել է մի սերիալ հրապարակել, թողարկել, այսինք կին պաշտպանության նախարարի մասին, այսինք գլխավոր դերակատարը, հերոսը կին պաշտպանության նախարարը։ Աննա Հակոբյանը բոլորովին վերջերս այս տարվա մայիսին իր ամուսնու պաշտոնական պատվիրակության կազմում պաշտոնական այցով մեկնում են Չեխիա, եւ նա չի մասնակցում իր ամուսնու հետ ոչ մի պաշտոնական հանդիպման, բայց առանձին հանդիպում է Չեխիայի պաշտպանության նախարարի հետ, որը կին է։ Ակնհայտ է, չէ՞, որ սրանով սրանք փորձում են իմ տպավորությամբ Աննա Հակոբյանին նախապատրաստել պաշտպանության նախարարի պաշտոնին, իսկ իշխանությունը ամրապնդելու դեպքում, եթե այդ հանցավոր ռեժիմը պահպանվի, հետագայում նաև ինքը միգուցե փոխարինի իր ամուսնուն վարչապետի պաշտոնում։ Եվ հիմա այս գործին, այսինքն կին զինվորականի այս հերոսական կերպարի մեջ մտել է վարչապետի նախկին օգնական հիմիկվար գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը։ Այն նույն Աննա Վարդապետյանը, որի պաշտոնավարման ժամանակաշրջանում 2023 թվականի հունվարի 19-ին տեղի ունեցել Հայաստանի զինված ուժերի պատմության մեջ խաղաղ պայմաններում տեղի ունեցած ամենամեծ ողբերգությունը, որին զոհ են գնացել 15 զինծառայողներ, եւ մինչ օրս ողջ իրավապահ համակարգը, այդ թվում դատախազությունն Աննա, այդ թվում Աննա Վարդապետյանը չգիտեն եւ պաշտոնապես չեն հայտնել զոհված զինծառայողների մահվան հանգամանքները, եւ մինչեւ օրս ոչ միայն նրանց ծնողները, հարազատները, այլև ողջ հասարակությունը տեղեկություն չունի այդ մեծագույն ողբերգության հանգամանքների մասին։ Այն նույն ողբերգության, որից մի քանի ժամ հետո կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը արդեն ականատեսի վկայություններ էր տալիս, այնպես ձևով էր ներկայացնում, թե ոնց է 5 լիտրանոց բենզինի կանեստր այդ սպան տեղափոխել լցրել վառան, ոնց որ ինքնն է ներկայ եղել, ուղղակի հերթական անգամ չի մեռել, որ հարություն առնի։ Ու մինչև հիմա Աննա Վարդապետյան այդ վարկածին կպած չի կարողանում բացահայտել այդ ամենամեծ ողբերգությունը, որ տեղի ունեցել իր պաշտոնավարման շրջանում։ Բայց ահա մեկ էլ պաշտոնական հաղորդագրություն դատախազության կայքում։ Քննարկում է ունեցել բանակային կորպուսի հրամանատարի եւ անձնակազմի հետ։ Բանակային կորպուսի հրամանատարը գլխավոր դատախազին է ներկայացրել առկա խնդիրները ու սահմանում տիրող իրավիճակը։ Գլխավոր դատախազ Վարդապետյանն այս ընթացքում հանդիպումներ է ունեցել նաև Գեղարքունիքի մարզի Վերին Շորժա գյուղի հատվածում մարտական հերթապահություն իրականացնող անձնակազմի հետ եւ ծանոթացել շփման գծում տիրող իրավիճակին։ Ես ուզում եմ մի հատ այդ իրավաբան կոչվող գլխավոր դատախազին հարցնել. Ինքը կյանքում մի անգամ դատախազության մասին օրենքը կարդացել է թե ոչ։ Եթե կարդացել է, կարա մեզ ցույց տա, թե դատախազության մասին օրենքի որ հոդվածով է ինքը այցելել է հրամանատարին, երկրորդ բանակային կորպուսի եւ այդ պաշտոնական հաղորդագրությունը տեղադրել դատախազության կայքում։ Իսկ ինքը կարդացել է Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, որտեղ գրած է, որ յուրաքանչյուր պաշտոնյա իրավասու է կատարել միայն այն գործողությունները, որի համար սահմանված են սահմանադրությամբ եւ օրենքներով։ Էս իշ խեղ կատակություն է։ Ով է մեզնից ընդհանրապես տեսե մեր պետության անկախության ողջ շրջանում, ասենք Լյուդմիլա Տեր-Պետրոսյանի զինվորական համազգեստով, Բելլա Քոչայլյանի զինվորական համազգեստով, Ռիտա Սարգսյանի զինվորական համազգեստով, եւ որ վերջին երկուսի ամուսինները եղել են ուղղակի ազատամարտի մասնակիցներ, հրամանատարներ, Արցախյան պաշտպանության կազմակերպման երևելիներ։ Էս ինչ բան է։ Սա դիտմամբ են անում, ծաղրի են վերածում։ Իսկ հիմա բերեք տեսնենք հիմա սրա կերպարը, ինչի համար է սա ստեղծված եւ ինչ խնդիրներ է լուծում եւ ինչի հատկապես ինքը նշանակել գլխավոր դատախազ։ Ինչ է պետ Նիկոլ Փաշինյանին դատախազությունից թաքցնել բոլոր այն հանցագործությունները, որ ինքը կատարել է իր ողջ պաշտոնավարման շրջանում, այդ թվում եւ ռազմական բնույթի հանցագործությունները, պատերազմական հանցագործությունները, որով հրահրել է պատերազմ, այսօր պաշտոնական հաղորդագրություն են տալի, որ Նիկոլ Փաշինյանը հաստատել է իր մասնակցությունը հունիսի 20-ին
ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի աշխատ, ի՞նչ քննիչ հանձնաժողով, ԱԱՑ քննչական դեպարտամենտ, ԱԱՏ որտե՞ղ պիտի Նիկոլ Փաշինյանը հարցերի պատասխանի, իսկ դատախազությունը կթույլատրի արդյոք, որ ԱԱՑ քննչական դեպարտամենտում քննչական ասեցի սպոնտան, կարող ավելի ճիշտ քրեական գործ հարուցվի Նիկոլ Փաշինյանին ներգրավելու այդ հանցագործության կազմակերպման եւ իրականացման համար, արդյոք կգտնվի դատախազ, որ իրավական գնահատական կտա, թե Նիկոլ Փաշինյանը ինչ իրավասություն ուներ ստորագրելու 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունը, եւ որ ինքը հայտարարում էր, որ ինքը Արցախի անունից բանակցելու իրավունք չունի, դատախազը պիտի հարցնի, չէ՞ իրան, բայց եթե դու բանակցելու իրավունք չունեիր, նոյեմբերի 9-ի փաստաթուղթը ստորագրելու իրավունքը որտեղից ձեռք բերեցիր? Իսկ եթե իրավունքի չարաշահում ես իրականացրել, պաշտոնական դիրքը չարաշահել ես, պետությանը վնաս ես տվել, բայց դրա պատասխանը ով պիտի տա? Զոված զինծառայողի մայրը եթիմի պես փողոցներում թվարեկող անտերանտիրականի խնամքա ցուցաբերում քրեական պատասխանատվության է ենթարկում, բա հազարավոր մարդկանց մահվան հանգամանքների համար ով պիտի պատասխան տա? Եվ իրեն նպատակը ամրապնդել այդ իշխանությունը հանցավոր նպատակով մեր պետությունը թշնամուն հանձնելու համար. Եվ այսօր 2023 թվականի հունիսի 12-ին Past Info-ն այսպիսի մի քիչ առաջ մի հոդված հրապարակը Աննա Վարդապետյանը ստանձնել է Արցախ-Ադրբեջանին հանձնելու Նիկոլ Փաշինյանի հակասահմանադրական գործողությունների հովանավորչության դերը. Եվ Past Info-ն հարցում ա ուղարկել գլխավոր դատախազություն, պարզելու թե արդյոք Նիկոլ Փաշինյանի կողմից սահմանադրական կարգը խախտելու, այն է ինքնիշխան տարածքի Արցախի հայկականության կասկածի տակ դնող սահմանադրությանը հակասող գործողությունները, հայտարարությունները քննության առարկա դարձել են, թե ոչ, արդյոք քրեական վարույթ նախաձեռնվել է Նիկոլ Փաշինյանի կողմից տարածքային ամբողջականության դեմ ուղված հայտարարությունների եւ գործողությունների փաստի արդիվ, սա քրեական օրենսգրքով նկարագրվող հստակ հանցագործություն է, եւ պատասխան են ստացել Past Info-ում գլխավոր դատախազությունից, որ գրավոր հարցմանի պատասխան հայտնել են. Հարցման կապակցությամբ պարզաբանում ենք, որ դրանում մատնանշված հայտարարության արդիվ քրեական վարույթ նախաձեռնելու հարց չի քննարկվել, նկատի ունենալով, որ դրանով չի փաստվում այնպիսի դեպք կամ գործողություն կամ անգործություն, որին ողջամտորեն կարող է տրվել քրեական օրենսգրքով նախատեսված որևէ արարքին համապատասխանելու նախնական իրավական գնահատական. Ահա խնդրեմ, թե ինչի համար է պետք Աննա Վարդապետյանը Նիկոլ Փաշինյանին, իր օգնական Աննա Վարդապետյանը դատախազի պաշտոնում, անգամ Արթուր Դավթյանը, որը Ադրբեջանը թուրքական հեղափոխությունից հետո անզունորաս ծառայություններ են մատուցում հանցախմբին, ակնկալելով, որ իր պաշտոնավարման ժամկետի ավարտից հետո քաղաքացիական պայմանագիրը պետք է վերառաջադրի իր տեխնացիոնը դատախազի պաշտոնում, այդպիսի իրավունք ուներ, անգամ նրան չտվեցին այդ հնարավորությունը, որովհետև նա հայրենիքը դավաճանելուց առաջ նաև դավաճանության այլ դրսևորումներ էր ցուցաբերել, եւ արդեն վստահություն չէր ներկայացնում Նիկոլ Փաշինյանի համար, եւ մտածում էր, որ եթե նա իրեն այդ պաշտոնում նշանակող մարդուն կարա տանի դատարան, ապա կարող է նաեւ մի օր հանկարծ պատահի դավաճանության այդ պատասխանատու վերաբերմունքը իր հանդեպ ցուցաբերի. Արթուր Դավթյանը այս ժողովրդի ամենամեծ ճշտամիներից է, եւ նա ժամանակ ուներ մինչեւ 2022 թվականի սեպտեմբերի 15-ը կայացնել իր պատվի արժանապատվության եւ մասնագիտական խղճից բխող որոշում, նա չի կայացրել այդ որոշումը, նա այս ժողովրդի ամենամեծ ճշտամիներից է եւ անվստահելի դավաճան է համարվել նաեւ Նիկոլ Փաշինյանի համար, եւ ահա միակ վստահելին պարզվում է այս երիտասարդ կինն է ծակումով Տավուշի մարզից։ Մի ժամանակ չգիտես ինչի հայ հասարակությունը մոլեգնում ու փոթորկում էր, եթե իմանում էր, որ մի պաշտոնյա ծակումով տենց հերրու կապերով կապված Արցախի հետ, հիմա որ բոլոր առանցքային պաշտոններում չգիտես ինչի հայտնվում են Տավուշի մարզից, տենց Իջևան քաղաքից, դա այլևս չգիտես ինչի մեր հասարակությանը չի հետաքրում, դրանց դվում են այդ գլխավոր դատախազը։ Ես նայել եմ այսօր դատախազության կայքում բոլոր դատախազների կենսագրությունները, պարզում է, որ Աննա Վարդապետյանը 1000
19 թվականից մինչ օրս միակ դատախազնը Հայաստանի գլխավոր դատախազը, որ այդ պաշտոնում նշանակվելուց առաջ մեկ օր անգամ դատախազության համակարգում չի աշխատել։ Անգամ մեկ օր որևէ առնչություն դատախազության հետ չի ունեցել։ Բայց պարզում ասենք, օրինակ դեռևս ուսանող 17 տարեկան Աննա Վարդապետյանը 2003-2005 թվականներին եղել է Ավան համայնքի ղեկավարի խորհրդականը։ Շուրջ 2 տարի խորհուրդներ է տվել թաղապետ Հարություն Մարկարյանին։ Առաջին և երկրորդ կուրսում ուսանելու ընթացքում նա եղել է նաև խորհրդատու Ավանի թաղապետին։ Հերթական հայտարարություն եւ քաղաքական կամ հայեցողական պաշտոն զբաղեցնողը նշանակվում է միանգամից անկախ սահմանադրական մարմնի պաշտոնում։ Այսինքն անկախ սահմանադրական մարմնին հանդիսացող դատախազությունը ղեկավարում է մի մարդ, որին նախորդող պաշտոնը համարվում է օրենքով որպես պետական հայեցողական պաշտոն։ Նման դեպքեր այս ադրբեջանա-թուրքական իշխանության պարագայում մշտական են։ Ասենք օրինակ Վահագն Հովակիմյան, ազգային ժողովի պատգամավորից կենտրոնական ընտրական ազնաժողովի նախագահ, բարձման այլ ինքն է իրան ընտրել այդ պաշտոնում եւ իր ձայնը եղել է վճռորոշ, եթե մի ձայնը չներ, նա չեր ընտրվում։ Անահիտ Մանասյան, մարդու իրավունքների պաշտպան ընտրվել գլխավոր դատախազի տեղակալի պաշտոնից, որին նշանակել էր նույն Աննա Վարդապետյանը։ Կարեն Անդրեասյան, Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնում ընտրվել է, նախորդող պաշտոնը եղել է արդարադատության նախարար եւ ներշնչվել է Նիկոլ Փաշինյանի պատկերին նայելուց եւ այլն։ Եվ սա այլ այն հերթական դեպքերից է, որ վարչապետի օգնականը նշանակվում է գլխավոր դատախազ։ Իդեպ շատ հետաքրքիր է սրա կենսագրությունը ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո։ Ուրեմն նա եղել է արդարադատության նախարարի խորհրդական, արդարադատության նախարարի տեղակալ 2020-22 թվականների դարձել է վարչապետի օգնական։ Իդեպ մամուլում կա մի շատ ուշագրավ հրապարակում, կներեք, փոխնախարարի պաշտոնից նրա հեռանալու պատճառն այդպես էլ հայտնի չդարձավ։ Սակայն մամուլում տարբեր հրապարակումներ եղան, ըստ որոնց պատճառը խուտ բարեգործական հիմնադրամի շուրջ ծավալված քրեական պատմությունն էր։ Հիմնադրամի տնօրենի պաշտոնը այդ ժամանակ զբաղեցրել է Վարդապետյանի հայրը։ 2020 թվականի մարտին Աննա Վարդապետյանը նշանակվեց վարչապետի իրավական հարցերով օգնականի պաշտոնում։ Այսինքն փոխնախարարի պաշտոնից նրա հեռացման փաստացի պատճառը ըստ մամուլի հրապարակումների եղել է նրա հոր կոռուպցիոն գործունեությունը։ Այդ մասին կամ մամուլ հրապարակում ես հղումը տեղադրել եմ այս իվենթում, հրապարակումը եղել է հետք M կայքում։ 2022 թվականի հունիսի 29-ին ազգային ժողովի կողմից նա առաջադրվել եւ ընտրվել է գլխավոր դատախազի պաշտոնում միայն քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից։ Այսինքն ընդդիմադիր խմբակցությունները տեղնացու չեն առաջադրել եւ չեն մասնակցել գլխավոր դատախազի ընտրության, այսինքն նա փաստացի ընտրվել է ոչ թե ազգային ժողովի կողմից, ինչպես մյուս բոլոր շատ պաշտոնյաներ Հայաստանում, այլ ընդամենը ադրբեջանա-թուրքական հեղափոխության շահառու հանդիսացող քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, որ 2022 թվականի հունիսի 22-ին, այսինքն բա դատախազ ընտրվելուց մի քանի օր առաջ ընդամենը վարչապետի որոշմամբ Աննա Վարդապետյանը նշանակվել է Երևանի պետական համասան հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամ, որտեղ շարունակում է մնալ մինչ օրս, որի նախագահն է պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Այսինքն ըստ էության պետական համասանի կառավարման խորհրդում գլխավոր դատախազը հանդիսանում է պաշտպանության նախարարի ենթական։ Նա համասանի կառավարման խորհրդի նախագահն է, իսկ ինքը այդ խորհրդի անդամ։ Այն դեպքում, երբ որ նա ինքը պետք է բացահայտեր այն հսկայական կոռուպցիոն բովանդակության հրապարակումները մամուլի, որոնք վերաբերում են պաշտպանության նախարարի գործունեությանը։ Վարչապետի օգնականի պաշտոնում Աննա Վարդապետյանը հայտնվեց մի աննախադեպ սկանդալային պատմության մեջ, որը վերաբերվում էր
Ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ եւ ազգային ժողովի նախկին պատգամավոր Ռուբեն Հայրապետյանին։ Վարչապետի օգնականի պաշտոնում ուրեմն կապվել է հիմա բերում եմ մամուլի հրապարակում 168 AM-ը հայտնել է տեսանյութ, ըստ որի Աննա Վարդապետյանը, ես այդ տեսանյութը դրել եմ մեր իվենթում, Աննա Վարդապետյանը խմբագրել է պարոն Հայրապետյանին ներկայացվող մեղադրանք։ Այսինքն տեսանյութում հստակ երևում է քննիչի կողմից կազմված մեղադրական եզրակացությունը, որտեղ Word-ի են ամենապարզ գործիքա կազմով Edit-ը անում, դա նշանակում է Edit-ին by Աննա Վարդապետյան։ Ու ամբողջ տեքստը խմբագրվել է Աննա Վարդապետյանի կողմից։ Քրեական օրենսգրքում սա շատ որոշակի հանցագործություն է նկարագրվում, ինքնավար պաշտոն զբաղեցնող քննիչի գործունեությանը միջամտելու իմաստով։ Ավելին, մամուլում տարածված էր նաև մի YouTube-ում տարածված էր մի ձայնագրություն, որով քննիչ է, թե քննչական խմբի ղեկավարը ձայնային հաղորդագրություն է ուղարկում մյուս քննիչներին եւ ասում է, որ պետք է լինի խորհրդակցություն Ռուբեն Հայրապետյանի գործով, որին մասնակցելու է նաեւ վարչապետի օգնական Աննա Վարդապետյան։ Այսինքն քաղաքական պաշտոն զբաղեցնողի օգնականը, որը զբաղեցնում է պետական հայեցողական պաշտոն, բացարձակապես իրավունք չուներ որևէ միջամտություն իրականացնել քննիչի գործողություններին, սա ուղիղ քրեական օրենսգրքով նկարագրվող հանցագործություն է։ Եվ հիմա ստացվում է, որ այդ ենթադրել հանցագործություն կատարած անձը ոչ թե չի պատժվել իր կատարած արարքի համար, այլ նշանակվել է դրանից հետո գլխավոր դատախազ։ Գիտեք, ասեմ, որ 2021 թվականի մարտի 26-ին ազգային անվտանգության ծառայությունը մերժել է Նիկոլ Փաշինյանի օգնական Աննա Վարդապետյանի վերաբերյալ նախապատրաստվող նյութերով քրեական գործի հարուցումը։ Այս մասին հետքի հարցին ի պատասխան հայտնեցին ԱԱՀ-ի լրատվական ծառայությունից։ Գիտեք, ասեմ ձեզ, որ Աննա Վարդապետյանի մոտ հայտնված նյութերի ցանկում եղել են նաև Ռուբեն Հայրապետյանի բանկային հաշիվների մասին տեղեկությունները։ Բանկային հաշիվների մասին տեղեկությունները դրանք բանկային գաղտնիք են, օրենքով պաշտպանված տեղեկություններ են, եւ եթե մի երկրում հնարավոր է, որ յուրաքանչյուր բիզնեսմենի, յուրաքանչյուր մարդու բանկային տեղեկությունները հայտնվեն քաղաքական կամ վարչական պաշտոն զբաղեցնող մարդկանց մոտ, այդ մի լրատվությունը տարածելը արդեն նշանակում է, որ այդ երկրում որևէ նորմալ մարդ, այսինքն որևէ բիզնեսմեն ներդրումներ չի իրականացնելու, բիզնեսով չի զբաղվելու, որ այդ նշանակում է, որ իր բանկային հաշիվները առանց իր իմացության կարող են հայտնվել քաղաքական կամ վարչական ղեկավարության ձեռքին։ Ահա այս սկանդալային պատմությունով Աննա Վարդապետյանը գործուղվել է որպես գլխավոր դատախազ միայն քաղաքացիական պայմանագրի խմբակցության կողմից։ Եվ ինչ արել նա դատախազի պաշտոնում։ Դատախազի պաշտոնում նա փոխել է գրեթե ողջ ղեկավար կազմը դատախազության։ Այսինքն գլխավոր դատախազի տեղակալներին այսօր էլ, երեկ եւ այսօր մամուլում տեղեկություններ տարածվեցին, որ պաշտոնից ազատվել է գլխավոր դատախազի մյուս տեղակալը, առանցքային վարչության պետերը, պաշտոնից ազատվել է զինվորական դատախազը եւ այլն։ Սա ի՞նչ է նշանակում, որ դատախազությունը դա պրոֆեսիոնալ մարմին չի հանդիսանում։ Դա քաղաքական մարմին է, որովհետեւ միայն քաղաքական մարմնում է հնարավոր ղեկավարի փոփոխությունը հանգեցնի դատախազության ողջ ղեկավար կազմի փոփոխության։ Որովհետեւ եթե նրանք պրոֆեսիոնալներ են, իրենց պաշտոնին, իրենց կարգավիճակին համապատասխանող արդարադատության պետական դասային աստիճան ունեցող պրոֆեսիոնալ դատախազներ, նրանք պետք է անկախ քաղաքական փոփոխություններից, անկախ դատախազի փոփոխությունից շարունակեն իրենց պաշտոնական պարտականությունների կատարումը։ Եթե դա այդպես չի, իսկ գլխավոր դատախազությունում Աննա Վարդապետյանի նշանակելուց հետո պարզվում է, որ դա այդպես չի, դա ինքևս նշանակում է, որ դա քաղաքական մարմին է։ Եվ որ դա քաղաքական է, դրանից երևում է նաև իր կատարած նշանակումներից։ Օրինակ նա գլխավոր դատախազի տեղակալ էր նշանակել 1 օր դատախազությունում չաշխատած իր ընկերուհուն Անահիտ Մանասյանին, որին քաղաքացիական պայմանագիրը հետո առաջադրեց եւ ընտրեց մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում խախտելով սահմանադրությունը
եւ օրենքները։ Ի դեպ ասեմ, որ Աննա Վարդապետյանի պաշտոնավարման շրջանում մրցույթ էր հայտարարված դատախազի 1-այլ տեղակալի, գլխավոր դատախազի ընտրության համար, եւ այդ մրցույթին մասնակցողը նախկին քնչական կոմիտեի ղեկավարն էր, որը հանեց իր թեկնածությունը, ԿՊ-ի կողմից առաջադրվեց եւ ընտրվեց բարձրագույն դատական խորհրդի անդամ, իսկ նրա փոխարեն առանց մրցույթի նշանակվել է զինվորական դատախազ, որը այսօր ուղեկցում է Աննա Վարդապետյանի երկրորդ բանակային կորպուս։ Այսինքն լրիվ սուբյեկտիվ քաղաքական ըստ էության որոշումների կայացում։ Հենց այսօր պարզ դարձավ, դեռևս հրամանը դատախազության կայքում չկա, որ գլխավոր դատախազի տեղակալը նշանակել Լիլիթ Գրիգորյանին, որին ընդամենը 2022 թվականի նոյեմբերի 18-ին, ընդամենը մի քանի ամիս առաջ, Աննա Վարդապետյանը իր կարգադրությամբ նշանակել էր Երևան քաղաքի դատախազ։ Այսինքն ի՞նչ է նշանակում, բայց մարդու նշանակել ես դատախազ, նա պիտի մի ամբողջ ժամկետ այդ դատախազությունում աշխատի։ Այդ հոսունությունը, շտապողականությունը։ Ի դեպ ի՞նչ է պարզվում, որ Լիլիթ Գրիգորյանը, որ այսօր նշանակվել է գլխավոր դատախազի տեղակալ Աննա Վարդապետյանի կարգադրությամբ, նրա դուստրը Էլեն Մարկարյանը, բոլորովին վերջերս Աննա Վարդապետյանի կողմից նշանակվել է իրեն օգնական, Աննա Վարդապետյանին օգնական, իսկ նրա մյուս դուստրը աշխատում է Երևան քաղաքի դատախազությունում, այսինքն աշխատել է իր մայրիկի անմիջական ենթակայությամբ։ Ահա կադրային քաղաքականությունը, թե ինչպես է վարվում Աննա Վարդապետյանը։ Ի դեպ, մի շատ հետաքրքիր բացահայտում էլ պարզվեց տեղանացել վերջին օրերին։ Սրանք ոնց որ իմացել են, որ ես այդպես իրենց թեմատիկ զրույց եմ նախապատրաստում իրենց համար, միտամ իմ ունեցած նյութերն իսկ քիչ էր, հավելել են նաև նոր նյութերով։ Պարզում է գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի 2023 թվականի հունիսի 8-ի թիվ 50L հրամանով մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը նշանակվել է դատախազության օրինականություն գիտագործական պարբերականի խմբագրական խորհրդի անդամ։ Պատկերացնում եք, մի անկախ սահմանադրական մարմնի ղեկավարը, մարդու իրավունքների պաշտպանը դատախազի հրամանով դատախազությունում նշանակվում է պաշտոնի, թեկուզ չվարձատրվող, թեկուզ հասարակական հիմունքներով։ Նախ ինչ է նշանակում դատախազության գիտագործնական պարբերական։ Այդ դատախազությունը երբ դարավ գիտական կենտրոն, երբ դարավ հետազոտական կենտրոն, այդ դուք ձեր քերական գործերը կարողանում եք բացահայտել, մի հատ էլ գիտությամբ եք զբաղվում, ձեր գիտությունը ձեր կղին, Շեմեր Շենքի Բաքու իմ նկատմամբ բռնությունը գործադրվել հոկտեմբերի 18-ին, օրը ցերեկով կամերաների առաջ, մինչև հիմա չեք կարող բացահայտել, ով է դա իրականացրել, միաձուլ գիտությամբ եք դուք զբաղվում, հա, բախտավարներ։ Ու այդ գիտությամբ զբաղվել ուրանց ռեսուրսներ չի բավարարում մարդու իրավունքների պաշտպանին դատախազի հրամանով։ Սս բան բնության մեջ չկա, ասենք աշխարհում, Հայաստանից բաց երի ուրիշ երկրներ կան, չէ՞։ Ես վերջերս էի իմացել, որ սահմանադրական դատանի դատավոր Էդգար Շաթիրյանը գլխավոր դատախազ Արթուր Դարցյանի հրամանով դատավոր է, սահմանադրական դատանի դատավորը դատախազի հրամանով նշանակվել է դատախազության Էթիկայի հանձնաժողովի անդամ։ Խայտառակություն։ Այն դեպքում, երբ որ դատախազությունը սահմանադրական դատանում դիմող կամ պատասխանող սուբյեկտ է հանդիսանում։ Ահա այս խայտառակությունների շարք։ Ուրեմն ինչ արել Աննա Վարդապետյանը, գրեթե առանց բացառության մասնակցել է կառավարության գրեթե բոլոր նիստերին։ Սա այն նիստերն է, այսինքն օրենքը թույլ է տալի, որ դատախազը մասնակցի կառավարության նիստերին, բայց սա պետք է լինի միայն այն դեպքում, երբ որ կառավարությունում քննարկվող հարցերը, ասենք կլինեն դրանք օրենսդրական նախաձեռնություններ, իրավակարգավորներ եւ այլն, ինչ որ իմաստով առնչվեն դատախազության գործնեությանը։ Եթե օրակարգային հարցերը հիմիկվա կառավարությունում են, գիտեք, չէ՞, ասեն 35 հարց օրակարգում 34-ը չզեկուցվող։ Ասենք դու գնում ես նստես այդ կառավարության նիստերին, այնտեղ իհարկե ինքը նստելու համար չի գնում, այնտեղ բոլորը գնում են ոտքի կանգնելու համար, որովհետև այս կառավարությունը ի տարբերություն Հայաստանի բոլոր նախորդ կառավարությունների ոտքի է կանգնում, երբ որ դալիճ է մտնում նորին կայսերական գերազանցություն օվկիանոսների տիրակալ Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն ինքը գնում է որպեսի հոտնկայս ողջունի Նիկոլ Փաշինյանին, եւ մի անգամ էլ հիշում եք այդ զինծառայողների դեպքի առիթով էլ կարծես, որ ասում է, պարոն վարչապետ, զեկուցում եմ ձեզ այն պաշտոնյան, որը պիտի վարչապետին
սանկցիաները ձերբակալ են եւ տանի դրան կալանքի զեկուցումը այդ վարչապետին քրեական գործ է եւ որ վարչապետը քաղաքական պաշտոնյա է եւ առհասարակ պիտի տեղեկացված չլինի իրականացվող վարույթը գաղտնիություն ունի Ես հիմա քրեական գործով դժող եմ, քնիչ է, իսկ քրեական գործի նյութերին թույլ չի տալի ծանոթանամ, երբ որ ես պարտավորություն եմ ստորագրել, որ չեմ հրապարակելու։ Բայց դժողը քրեական գործի նյութերին ծանոթանալու իրավունք ունի։ Վարչապետը դրան ծանոթանալու իրավունքը որտեղից է ձեռք բերել, հերիք չի։ Մի հատ էլ այդ նյութերին դրան զեկուցումը գլխավոր դատախազը կառավարության նիստի ժամանակ։ Այս ամեն ինչը մի բանի վկայությունն է, որ դատախազություն որպես քաղաքական մարմին Հայաստանում գոյություն չունի նույն այս գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը 2022 թվականի սեպտեմբերի 21-ին կառավարական պատվիրակության կազմում այցելել է Եռաբլուր Փարքի Պանթեոն սա այն ժամանակ երբ որ կարմիր բերետավորները ապօրինի ֆիզիկական բռնի ուժ են կիրառել զոհված զինծառայողների ծնողների նկատմամբ հեռացել են նրանց Եռաբլուրից, որպեսի Նիկոլ Փաշինյանն իր հանցախումբը, որի թվում է նաև գլխավոր դատախազը, այցելեն Եռաբլուր Պանթեոն։ Ինչ գործ ունի դատախազը որևէ կառավարական պատվիրակության կազմում։ Բայց պարզվում է, որ սա ոչ միայն պատվիրակության կազմում կառավարության Եռաբլուրը այցելում, այլ վարչապետի գրասենյակի պաշտոնյա Եղիշե Կիրակոսյանի գլխավորած պատվիրակության կազմում այցելում է նաև Ստրասբուրգ։ Եվ մասնակցում Եվրոպայի խորհրդի կազմակերպած ստադի տուրերի կամ ինչ-որ հանդիպումների կամ միջոցառումների։ Սա դեռ հերիք չի։ Պարզվում է, որ Աննա Վարդապետյանը ունի մեկ այլ թուլություն, դա Աննա Հակոբյանն է, որը թերևս նրա վարչապետ դատախազի պաշտոնում նշանակելու կամ գլխավոր հովանավորյալն է հանդիսանում, որովհետև այլ կերպ ինչպես պետք է բացատրել, որ նա մասնակցել է 2023 թվականի մարտի 8-ին վարչապետի կին Աննա Հակոբյանի կողմից կազմակերպված միջոցառմանը սա ասեմ ձեզ մի րոպե հերթով գանք 2022 թվականի դեկտեմբերի 24 վարչապետի տիկին Աննա Հակոբյանը դստեր Մարիամ Փաշինյանի հետ դեկտեմբերի 24-ին այցելել է Խարբերդի մասնագիտացված մանկատուն մասնակցելու տոնական միջոցառմանը Նրանց դիմավորել են աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը, գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը, մանկատան տնօրեն Հարություն Բալասանյանը և ճախրուկ ՀԿ հիմնադիրներ Անահիտ, Անուշ, Աննա Մխիթարյաններ։ Այսինքն, ըստ պաշտոնական հաղորդագրության, որը տվել է Աննա Հակոբյանի պաշտոնական կայքը, Աննա Վարդապետյանը գնացել է մանկատուն դիմավորելու Աննա Հակոբյանին եւ Մարիամ Փաշինյանին տեղում դիմավորելու 2023 թվականի մարտի 8-ին վարչապետի տիկին Աննա Հակոբյանի նախաձեռնությամբ անցկացվել է հնարավորություններ եւ խոչընդոտներ կանանց տեղն ու դերը Հայաստանում համաժողովը որին մասնակցել եւ որպես հիմնական զեկուցող հանդես է եկել գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը նրա տեղակալ Անահիտ Մանասյանը Վարչապետի տիկին Աննա Հակոբյանի նախաձեռնությամբ ապրիլի 7-ին անցկացվել է հնարավորություններ եւ խոչընդոտներ կանանց տեղն ու դերը Հայաստանում խորագրով համաժողովը, որին մասնակցել եւ ելույթ է ունեցել, իդեպ ասեմ, Մարիամ Փաշինյանի առաջարկով, այսինքն Մարիամ Փաշինյանն է վարում այդ միջոցառումը եւ ասում է, այժմ ես հրավիրում եմ, որպեսզի ելույթ ունենա գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը, այսինքն Աննա Վարդապետյանին կառավարման նրան վրա ազդեցության նշաձողը արդեն Նիկոլ Փաշինյանից մի հատ իջացվել է Աննա Հակոբյանը, իհարկե ես հարցում եմ, ինչ դժվար ասել, ընդ է բարձրավորն Աննա Հակոբյանն է թե Նիկոլ Փաշինյանը, բայց ամեն դեպքում մի հատ էլ հիմա սրանք գցել են Մարիամ Փաշինյանի ձեռը, այսինքն Մարիամն է դրանով հիմա զբաղվողը գլխավոր դատախազով մեր երկրում։ Էսի պաշտոնական հաղորդագրություններին Ես գրավոր արձում եմ արել գլխավոր դատախազություն պարզելու համար, թե ինչի է Աննա Վարդապետյան այցելել Խարբերդի մանկատուն կամ մասնակցել մարտի 8-ի միջոցով, ով է նրան հրավիրել։ Իսկ գրավոր պատասխանել են, որ այդ հրավիրողը եղել է վարչապետի
Տիկին Աննա Հակոբյանի գրասենյակը։ Ուրեմն Վարչապետի Տիկին Աննա Հակոբյանի գրասենյակ պետական կառավարման համակարգում գոյություն չունի։ Ոչ մի պետական մարմնում, այդ թվում Վարչապետի աշխատակազմում, Վարչապետի Տիկնոջ գրասենյակ ստորաբաժանում գոյություն չունի։ Այսինքն դատախազությունում նույնիսկ չգիտեն, թե ով է հրավիրը գխավոր դատախազին մի միջոցառման, որին մասնակցելու իրավունք ինքը ունի դատախազության մասին օրենքի 7-րդ հոդվածի առաջին եւ 3-րդ մասերով։ Մասնավորապես դատախազության մասին օրենքի 7-րդ հոդված։ Դատախազը չի կարող լինել որևէ կուսակցության անդամ կամ այլ կերպ զբաղվել քաղաքական գործունեությամբ։ Դատախազը ցանկացած հանգամանքներում պարտավոր է դրսևորել քաղաքական զսպվածություն եւ չեզոքություն։ Երրորդ մասում ասում է, դատախազն իրավունք ունի կազմակերպելու այնպիսի հավաքներ, կազմակերպելը ենթադրվում է նաև իր մասնակցությունը ապահովել կազմակերպված միջոցառումներին, որոնք կարող են կասկածի տակ դնել նրա քաղաքական չեզոքությունը։ Այսինքն, այս աղջիկը 100% լինելով իրավաբան չի, է իրավաբանական գիտությունների տեխնացու, թեման կարծեմ մարդու օրգաններ առնել ծախելու բանի տես թեմաներով ապաշխանե, նա նույնիսկ դատախազության մասին օրենքին ծանոթ չի, փաստացի, որովհետև իր գործունեությունը դրա մասին է վկայում։ Իսկ որ իր գործունեությունը ամբողջությամբ քաղաքական բովանդակություն ունի, դա արդեն երևում է իր ֆունկցիոնալ գործունեությունից։ Իր պաշտոնավարման կարճ ժամանակաշրջանում գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը միջնորդություններով է հանդես եկել ազգային ժողովի առջև երեք պատգամավորների անձեռնմխելությունից զրկելու համար։ Եվ այդ երեք պատգամավորները շատ հետաքրքիր զուգադիպությամբ ազգային ժողովի ընդդիմադիր Հայաստան խմբակցությունից են, որոնցից մեկն էլ Հայաստան խմբակցության ղեկավար Արցախի հերոս գեներալ գնդապետ Սերյան Օհանյանն է, նույն գիտեք ինչ քրեական գործով։ 2009 թվականի Աֆշարի գյուղապետի կայացած որոշումով 2012 թվականի, հիմա որ 11 տարի առաջվա մի ենթադրյալ գոյություն չունեցող մի ջուր, որով նաև Գրիգորի Խաչատուրովին են ձերբակալը։ Սա գնաց է 13 ամիս առաջ, 6 ամիս առաջ տեղի ունեցած 15 զինծառայողի մահվան հանգամանքները չեն կարող պարզեն, մինչ հիմա չգիտեն այդ զինծառայողները ինչից են մահացել։ 11 տարի առաջվա քրեական գործով մտել է ազգային ժողով եւ անձեռնմխելությունից զրկել են ընդդիմադիր ամենամեծ խմբակցության ղեկավարին, խմբակցության պատգամավոր բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, հասարակության մեջ մեծ հեղինակություն վայելող բժիշկ Արմեն Չարչյանին, ազգային ժողովի պատգամավոր Մհեր Սահակյանին։ Բայց եթե դու Մհեր Սահակյանին անձեռնմխելությունից զրկում ես, այն Արթուր Հովանիսյանը, որ իմ լեզուն ու ակաժներն էր ուզում կտրեր, այն Ռուստամ Բաքոյանը, որ բոլորի աչքի առաջ այդ ամբողջ խմբակցությունով եկել ապրիլի 4-ի խուլիգանություն էին անում ազգային ժողով, բայց դրանց անձեռնմխելությունից զրկելու արդյունքը դու ինչի՞ ես զբաղվում։ Ոչ, ինքը դրանցով չի զբաղվում, այնքան կարա հետապնդումներ իրականացնի Գրիգորի Խաչատուրովի նկատմամբ, զոհված զինծառայողի մոր Տիկին Գայանե Հակոբյանի նկատմամբ։ Ոչ ոք չի խոսում, չեն քննարկում, նույն իրենց վիճելի կերպարը նաև հաշվի առնելով, բայց ասեն քաղաքական կուսակցության ղեկավարը Արտակ Գալստյանը, հանրային ձայն կուսակցության ղեկավարն է, ոչ միայն ինքն է ձերբակալվել, ան ակնհայտորեն ես մամուլի հաղորդագրությունը չհիմնավորված, չափացուցված մի հատ շինծու մեղադրանքով, այն պահի, երբ որ սոցիոլոգիական հարցումները ցույց տվեցին, որ հանրային ձայն կուսակցությունն ի բարձր վարկանիշ, եւ իրա նկար ձերբակալ է, եւ իրա փաստաբանին են ձերբակալ, եւ հիմա պարզում է կնոջն են ձերբակալ, որդուն են ձերբակալ, խոշտանգումներ են ենթարկել քնչական մարմիններում, ու սա ինչի համար ակնհայտ քաղաքական հալածանքներ, քաղաքական գործունեություն։ Ես հիմա չեմ քննարկում իրանց քաղաքական գործունեության բովանդակային մասը, դա իմ արժեքային համակարգի հետ ընդհանրապես ոչ մի կերպ չի կարա ասոցացվի, բայց ֆորմալ իմաստով դա կուսակցություն է, դա կուսակցության ղեկավար է, եւ որևէ դեպքում որևէ վարուչեն իրականացնում, ասացի Նիկոլ Փաշինյանի նկատմամբ տանում են քննիչ հանձնաժողով, որ քաղաքական ելույթներ ունենա, եւ որ 2020 թվականի 44-օրյա պատերազմի հանգամանքների համար քրեական գործ արուցված,
Զովա զինծառայողների ծնողները պաշտոնապես ճանաչվել են որպես դուժող, եւ մեր ամբողջ երկրի եւ ապա համակարգը, ժամանակին Արթուր Դավթյանը, հիմա Աննա Վարդապետյանը չեն կարողանում պարզել, այդ մարդիկ ում գործողություններից են դուժել. Նույնը սեպտեմբերի 21-ի Եռաբլուրի ոստիկանական խուլիգանությունը. Այսինքն մարդիկ դուժող են, բայց չեն կարող պարզել, ումից են դուժել. Սեպտեմբերի 14-ին ոստիկանները ինձ տապալեցին գետնին, դիմակավորված ոստիկան ես ասում, խոլիգաններ, ձեռնաշխտաները հասցրեցին տարան ոստիկանություն, դիմել եմ, հարուցվել է քրեական գործ, քնչական կոմիտեն դատախազությունը չեն կարում իմանան, թե դա որ ոստիկանն է, երբ որ ավտոյի համարներն եմ գրեթե վերած, թե որ ավտոյով են ինձ տարը, տեսանյութերը կա։ Բայց սրանք ասենք իշխանական ոչ մի պատգամավոր քաղաքական գործ չի, ասենք կլնի են, ինչ էր են, ես վերջերս որ երեխայի նկատմամբ բռնություն էր գործադրել ջերմուղի աշխատողը, ոչ մի բան, սպանությունը ապարանում քաղաքական հողի վրա, թե սրանց բացահայտումն էլ գոյություն չունի։ Շատ հետաքրքիր է սրա մարզային այցելը, ես ընթացքում գրեթե մի շարք մարզեր այցելել է, ու դրանց մեջ մի հատ սենց հետաքրքիր այցելություն 2023 թվականի փետրվարի 20-ին Աննա Վարդապետյանը չհայտարարված այց է կատարել Գավառի մանկատում, ԱՄԵԿ Plus AM-ի հրապարակումը կայքուն դրել։ Այսինքն ես իհարկե նրա անձնական ընտանեկան կյանքի չի հետաքրքրում, նա ամուսնացած է, երեխա չունի, բայց ես ժամանակաշրջանում երկու մանկատուն այցելել եմ, բայց ոչ մի երեխու որդեգրում չի արել, ես չեմ հասկանում, ասեք իսկ դատախազը մանկատներ են չի այցելում, ես հումանիզմի ես դրսևորումները, ես ում համար են, չոր ասում չպլանավորված, չհայտարարված այց է կատարել, ասենք պարզվում է, որ սա նաև այց է, որ հայտարարումը նոր է գնում։ Ինչն է հետաքրքիր տպավորիչ նաև Աննա Վարդապետյանի հանդիպումները դեսպանների հետ, ես դեսպանա ցավով սրանց տարապողները շատ են, անցած անգամ ես խոսել եմ, չէ՞, սահմանադրական դատարանի նախագահ ինքնաարճակված Արման Դիլանյանի դեսպանների հանդիպումների մասին, ես պիտի հիշեցնեմ ձեզ, դեսպանը դա երկրի կառավարության ներկայացուցիչն է մեր երկրում։ Հիմա ուզում եմ հասկանամ, ասենք Միացյալ Նահանգների դեսպանը Հայաստանի գլխավոր դատախազի հետ ի՞նչ ունի քննարկելու, ի՞նչ առանջություն ունի, ոչ դուժողա, ոչ հանցագործա, ավելին անձեռնմխելի է, նրանց նկատմամբ հնարավոր չի որևէ վարույթ իրականացնել, որևէ առնչություն ունենալ։ Բլավ, ասենք օրինակ 7 դեսպանի հետ հանդիպում ա ունեցել իր պաշտոնավարման կարճ շրջանում 22 թվականի հոկտեմբերի 4-ին, ընտրվելուց ամիջապես հետո Ռուսաստանի դեսպանի հետ, հոկտեմբերի 5-ին ԱՄՆ դեսպանի հետ, նոյեմբերի 22-ին Իրանի դեսպանի հետ, 2023 թվականի հունվարի 26-ին Նիդերլանդներ, փետրվարի 21-ին Ռուսաստան, մարտի 16-ին Վրաստան, մարտի 21-ին նորից ԱՄՆ դեսպան։ Իսկ 2023 թվականի 22 թվականի դեկտեմբերի 8-ին Աննա Վարդապետյանը Մոսկվայում Ռուսաստանի գլխավոր դատախազի մասնակցությամբ ունեցել է իր կյանքի երևի ամենաերանելի երջանիկ հանդիպումներից մեկը, նա հանդիպել է Ադրբեջանի գլխավոր դատախազին։ Շատ տպավորիչ է Աննա Վարդապետյանի ուրեմն հայտարարագիրը, որը հրապարակվել է 2022 թվականի Գույքի եկամուտների և Շահերի հայտարարագիրը, պարզվում է, որ 2022 թվականին դեռևս վարչապետի օգնական հանդիսացող Աննա Վարդապետյանը տունը ձեռք բերել առանձնատուն, և գիտեք որտեղ, Երևան քաղաքի կենտրոնում, ուրեմն Անտառային փողոց 13/4 հասցեում այս պահին կառուցվող նորակառուց շենքում կառուցապատողն է Անտառային շին ՍՊ-ն, փոխառության գումարը կազմում է 47.780.000 և 5.314.382 դրամի չափով։ Բանկային հաշիվներում գրեթե մնացորդներ չունի, կանխիկ դրամ գրեթե չի պահում իր մոտ, բայց ստացված փոխառություններ վարկեր, HSBC Bank Հայաստան 1.216.000 դրամ, Հայաստանի պետ եկամուտների կոմիտե, սա եկամտահարկի վերադարձն է, այսինքն վարկի գումարը այնքան մեծ է, որ եկամտահարկի վերադարձը միայն կազմել է 3.762.576 դրամ։ ՎՏԲ բանկն է ասեցի հիմնական վարկատուն 47.780.000 դրամ, և ինչ տպավորիչը աշխատավարձը, ուրեմն պարզվում է, որ Աննա Վարդապետյանի ամսական աշխատավարձը, երբ որ նա եղել է վարչապետի օգնական, կազմել է մինչև պաշտոնից ազատվելը
12 միլիոն 391,245 դրամ։ Դա ամսական կազմում մոտավորապես 1,239,125 դրամ ամսական։ Ասեք մենք խնդրում եմ էլի հիմա ամեն մարդ, ով որ հիմա աշխատավարձ է ստանում, ով որ բիզնես ունի, ԱԶ-ա, մենք դուք հիմիկվա ձեր ամսական եկամուտները հաշվեք։ Ու վարչապետի խորհրդականը, ասենք նախարար չէ էլի, որ ասես դես պա, ասենք վարչապետի խորհրդականը զորը գործ ուզենա չկար անի։ Ասենք նա ինչով պիտի, ասենք լավ, Ռուբեն Հայրապետյանի քրեական գործի նյութերը մի անգամ խմբագրեց։ Բայց դրանից հետո սա ի՞նչ արե, որ ամեն ամիս, մի անգամ չէ, ամեն ամիս ստանա 1,200,000 դրամ աշխատավարձ։ Պարզվում է, Նիկոլ Փաշինյանի աշխատավարձից շատ։ Նիկոլ Փաշինյանի աշխատավարձը ըստ իր հայտարարելի ամսական կազմել է 1,069,792 դրամ, իսկ Աննա Վարդապետյանինը 200,000 դրամ էլ ավել։ Վարչապետից բաշատ փող աստացել։ Պատկերացնում եք սրանց բաները, հարաբերությունները։ Իսկ դատախազությունում ընդամենը 3.5 ամսվա ընթացքում, 3.5 ամսում Աննա Վարդապետյանը ստացել է 7,305,352 դրամ։ Սա ամսական կազմում է մոտավորապես 2,087,243 դրամ հարկերը վճարելուց հետո։ Ես ինչ որ ասում եմ, եկամուտների հայտարարում նշվում են միայն մաքուր աշխատավարձեր, այսինքն հարկերը վճարելուց հետո։ Աննա Վարդապետյանի ամսական աշխատավարձը, սիրելի հարկատու Հայաստանի քաղաքացիներ, կազմում է 2,087,000 դրամ։ Նրա ամուսինը, որը աշխատում է Ռուսալ Արմենալ ընկերությունում, ամս տարեկան իր ամուսնու աշխատավարձը կազմել է 3,695,000 դրամ, իսկ Աննա Վարդապետյանի մի ամսվա աշխատավարձը 2,080,000, այսինքն նրա ամուսնու մի տարվա աշխատավարձը Աննա Վարդապետյանը ստանում է մի ամսում գրեթե։ Սա դրա համար է, որպեսզի նաև յուրաքանչյուր մարդ համադրի, տեսնի, թե ինքը ինչքան փող է ստանում այս պետությունից, իր բիզնեսից, իր գործունեությունից, եւ ինչքան է ստանում այն մարդիկ, ովքեր ծառայում են ադրբեջանա-թուրքական շահերը սպասարկելուն։ Իդեպ ասեմ ձեզ, որ իր ամուսինը նույնպես վարկի մեջ է եւ ստացել է պետ եկամուտների կոմիտեից նաեւ եկամտահարկի վերադարձ, վարկի վաճա, ուրեմն, եւ մինչ այդ ունեցել է նաեւ բնակարան Արաբկիրում, երկու բնակարան, այսինքն այս որ Անտարա, ի՞նչ էր այդ փողոցի անունը, ուրեմն մի դոպե, Անտարային փողոցում, սա նախագահական նստավայրի անմիջապես հետևն է, ես Google-ի քարտեզով նայեցի, իսկ իրանք Արաբկիրում բնակարան ունեցել են, բայց նաև վարչապետի արդեն օգնականի պաշտոնում և հիմա գլխավոր դատախազի որոշել է նաև իր բնակարանային պայմանները բարելավի։ Եզրահանգումներ, գլխավոր դատախազություն որպես անկախ սահմանադրական մարմին ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո գոյություն չունի։ Աննա Վարդապետյանը ոչ թե անկախ մարմնի ղեկավար է, այլ ադրբեջանա-թուրքական հանցավոր ռեժիմի ներկայացուցիչ, որը կոչված է իրավական շահեր սպասարկել մեր ժողովրդի, հայ ժողովրդի պատմության ամենամեծ թշնամու, իրավական քրեական պատասխանատվությունից ազատելու, նրան այդ պատվարձ ստեղծելու իշխանության ղեկին մնալու համար, որպեսզի նա իրականացնի իր ազգադավ եւ հայրենակործան ծրագրերը եւ Արցախը ու Հայաստանը ամբողջությամբ հանձնի թշնամուն։ Նա հանդիսանում է այս ադրբեջանա-թուրքական հակաժողովրդական ապազգային ռեժիմի կարկառուն ներկայացուցիչներից մեկը։ Երբ որ Աննա Հակոբյանի առաջ նրանից շնորհակալություն հայտնելով հրավերի եւ խոսքի համար Աննա Վարդապետյանը Դիլիջանում ապրիլի 7-ին ելույթ էր ունենում, հղում էր անում իր գյուղում ապրող Տավուշի մարզի գյուղերից մեկում ապրող իր տատիկներին, ասելով, որ հավանաբար իր տատիկները հիմա լսում են իրան եւ ասում են, որ նա այդպես էլ մարդ չդարձավ։ Իմաստուն են Աննա Վարդապետյանի տատիկները, նա միգուցե մարդ չդառնա, բայց արժանապատվության հեղափոխությունից հետո կալանավոր կդառնա հաստատ։ Շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։